պատրաստ են սկսել հանդիպումը Զավեն Հովանիսյանի Սուլիչի ձայնի ուղեկցությամբ հանդիպումը արդեն իսկ մեկնարկեց եւ առաջարկում եմ ծանոթանալ մրցող թիմերի մեկնարկային կազմերին սկսենք այս անգամ դաշտի տերերից Վանից որպես տեղի չեն ունեցել նկատի ունեմ մեկնարկային կազմը ինչ որտեղ սпасելի էր կարելի էր կռահել ապա Գանձասար կապանում կան տեղաշարժեր հիմա փոխանցում Տուգանային հրապարակ Եզակուասի Ուիլֆրեդ շատ նպաստավոր դիրքից է վրիպում փոխանցեց Մովսեսյանի կրկին Եֆիմով լավ խաղարկեցին գնդակը Եֆիմով հարված Մելիքսեթյան տիրեց գնդակին Գրիգոր Մելիքսեթյանը երկնականաբար ուսումնասիրելով Գանձասար կապանի խաղը Վանը այսօր առանձնահատուկ ուշադրություն է դարձնելու Գեգամ Հարությունյանին փորձելու պահել նրան քանի որ շատ բան է կառուցվում հենց այդ ֆուտբոլիստի շուրջ իսկ հիմա 11 մետրանոց 11 մետրանոց հարվածի իրավունք է ստանում Վանը շատ հստակ է ցույց տալիս Զավեն Հովանիսյանը, որ կար խախտում, սպասենք կրկնապատկերին, Նիկի Եման գցեց Ստեֆան Աջումանի շատ Վանի առաջին գոլը Վիբեթ Հայաստանի Պրեմիեր Լիգայում եւ ընդհանրապես ընթացիկ առաջնության առաջին գոլը, որը գրանցվում է Էզակուասի Ուիլֆրեդ 1-0 եւ Վանը առաջ է անցնում աշխի մեջ։ Շնորհավորում ենք այս ակումբի երկրպագուներին, առաջին գոլը Վիբեթ Հայաստանի Պրեմիեր Լիգայում ու նաև սա առաջին գոլն էր 2020-21 թվականների առաջնությունում առհասարակ։ Կրայց ուղությունը Գրիգոր Մելիքսեթյանը, բայց գնդակին չհասավ։ Ահա եւս մեկ անգամ տեսնենք կրկնապատկերը, իդեպ հետին պլանում կարող եք ապոր մարզիչը Կարեն Բարսեղյանն էր, հիմա արդեն Արզումանյանն է թիմի ղեկը ստանձնել Աբդուլկարիմ Նիկիեմը եւս մեկ հարված Գեգամ Հարությունյան գնդակը չհայտնվեց դարպասում ինչպիսի խառնաշփոթ իրավիճակ է ճանապարհ իսկ հետո էլ Արգիշտի Պետրոսյանը ինչպիսի վտանգավոր պահ Գանձասար կապանի կողմից իսկ սա 11 մետրանոց է շատ ակնհայտ էր խախտումը Աբդուլկարիմ Նիկիեմայի հետ Աբդուլկարիմ Նիկիեմայի հետ պայքարում Տեղին քարտ մրցավարը արդեն իսկ պատրաստել է ստանում է քիչ առաջ գոլի հեղինակ դարձած Էզակուասի Ուիլֆրեդը եւ շատ անպատասխանատու այստեղ խաղաց այս Գեգամ Հարությունյան եւ Սամուր Ագամա Գոմեդով Հարությունյան եւ գոլ 1-1 Գանձասար կապանը շատ արագ հավասարեցնում է հաշիվը երկու անչափ վտանգավոր ստանդարտ իրավիճակներ առաջին դեպքում գնդակը չհայտնվեց Վանի դարպասում, թե դա շատ մոտ է, իսկ հիմա եղավ 11 մետրանոց ու Գանձասար կապանի լավագույն ռմբարկուն թիմի ավակը Գեգամ Հարությունյանը շատ վստահ իրացնելով հասավ աջակցության 1-1 այև Գանձասար կապանի Էբերտ Կարդոսո ավականի երկար նետեց Գանձասար կապանի 3 ֆուտբոլիստեր մտան պայքարի մեջ խլեցին Նարեկ Ասլանյան Ժոզեֆ Ադահումա, Գեգամ Հարությունյան գոլ։ Ոչ, ոչ կար խաղաց դուրս վիճակ, բայց շարունակվում է ինչ որտեղ գործողություններում վտանգ առաջանում Անդրանիկ Քոչարյան, հարված Ագամա Գոմեդովը փրկում է Վանին, շատ լավ հարված էր։ Ով 2-2-ի դիմաց միացավ այնտեղ Աջումանին, միացավ Էսիենը դեպի Աջումանին։ Ուգանային հրապարակ է ուղարկում հարված բարձր է ստացվում Էզակուասի թե պաշտպանության թե կիսապաշտպանության ձախ եզրում կարող է խաղալ Դիոգո Կուելոն այսօր որպես ձախ պաշտպան է խաղում հարված եւ Ագամա Գոմեդով մեծ դժվարությամբ հեռացրեց գնդակը հիշելով նախորդ դեպքերը հերթական անգամ հարված եւ Սամուր Ագամա Գոմեդով հարգելի ֆուտբոլասերներ վերադառնում ենք Չարենց Ավանի քաղաքային ստադիոն որտեղ ֆուտբոլի Վիբեթ Հայաստանի Պրեմիեր Լիգայի առաջնության առաջին տուրի շրջանակներում մեկնարկեց Վան Գանձասար կապան հանդիպման երկրորդ խաղակեսը առաջին 45 րոպեներից հետո հաշիվը հավասար է թիմերը 1-21 Մուսլիմ Բամատ Գերեև եւ համար 26 Եդեմ Էսիեն
Հիմա շատ վտանգավոր է Գրիգոր Մելիքսեթյան, հեռացրեց գնդակը։ Տարիներին շատ վատ է սկսում առաջնությունները, մասնավորապես կարող ենք հիշել վերջին երկու առաջնությունները, փոխանցում եւ գոլ 2-1 եւ Միրան Մանասյան վանը առաջ է անցնում աշխի մեջ, այո, փորձառու ֆուտբոլիստը, փորձառու ռմբարկուն դուրս գալով խաղադաշտ տարագորեն ցույց է տալիս, թե ինչու է նրան հրավիրել վանը եւ թե նա ինչպես կարող է խաղալ։ Հա, տեսեք, անկյունայինը արագորեն խաղարկեցին Էբերտ, հետո Աջումանի, Էբերտի փոխանցումը շատ հաշվենկատ, ով պետք է հսկեր Միրան Մանասյանին։ Անհասկանալի է, նա հիմա այստեղից տեսնենք, ինչ որ մեկը նրան առհասարակ ի սկզբանե հսկում էր, թե ոչ, որևէ մեկը ուշադրություն չդարձրեց Միրան Մանասյանին, եւ սա ցածկիսադաշտում մենք շատ լավ տեսնում ենք, որ այդ գործերակերպը թույլ է տալիս վանին խուսափել խնդիրներ ունենալուց, ու ահա այսպես ինքնուրույն գնալու առաջ եւ Էզակուասի Վիլֆրեդ գոլ։ Ոչ, ոչ, այս անգամ էլ կար խաղից դուրս վիճակ, ինչու անձամբ չես իրենց դարպասին գոլ բերել, ամեն ինչ բարեհաջող ավարտվեց, որոշակի անհամաձայնություն կար դարպասապայի ու պաշտպանի միջև, իսկ հիմա առրելի ազատ տարածություն է Էզակուասի Վիլֆրեդ հարված եւ Սարսափելի վրիպում էր պարզապես Սեզակ Աշոտ Ադամյան, Դավիթ Մինասյան, բարձրից փոխանցում եւ դարպասաձողին դիպավ գնդակը, ինչ որտեղ պատահականորեն Դիոգո Կոելիո եւս մեկ փոխանցում եւ Սամուր Ագամագոմեդով կարող էր գնդակը հանձնել մրցակցին, հիմա շարունակվում է ճնշումը եւ Եվ երրորդ գոլը կարող է հիմա լինել, իրենց պահը չեն օգտագործում վանի ֆուտբոլիստները։ Եվ հետո է Գրիգոր Մելիքսեթյանը, գուցե տալիս է, ոչ, չի տալիս, եւս մեկ գրող կազմակերպելու հնարավորություն, վերջ։ Այս երկրպագունները երջանիկ են, երջանիկ է ամբողջ Շարենցավանը։